Անշուշտ փակ շահագործմամբ իր այսպես էկոլոգիական վնասները ավելի քիչ կլինի, բայց ստեղ խնդիրը այն է, որ պետք է կարծես թե նորովի մի հատ լուրջ փորձակնություն անցնի այդ թեղուտի բնապահպանական ծրագիրը շրջակա միջավայրի ազդեցության իմաստով։ Բնականաբար որպես բնապահպան ես կոմ կլինեմ, որ ընդհանրապես չշահագործվի թեղուտի հանքավայրը, բայց եթե ասենք փորձագետները այդ փորձակնության ժամանակ կարողանան ապացուցել, որ այդ վնասը բնությանը շատ քիչ չափերի է լինելու եւ այլն եւ այլն, ուրեմն բնականաբար միգուցե եւ մարդիկ կլինեն, որ հակված կլինեն այդ տեսակետի, որ կարելի է շահագործել բաց եղանակով, բայց ինչքան որ ինձ նյութերը հայտնի է, այս պայի դրությամբ իրան բաց եղանակով շահագործելը վտանգավոր է, այսինքն հղիա այս էկոլոգիական այն վտանգներով, որը նշվում է։ Բացի այդ ուրիշ պահ է կա, ես այստեղ այսօր ասուսի ժամանակ ասացի, երկրի զարգացման գաղափարախոսության իմաստով խնդիր կա։ Հստակ է, որ Հայաստանը արդեն դառնում է հումքային կցորդ, հա։ Այդ հումքային կցորդ ունեցող երկրները իրենք չորրորդ կարգի երկրներ են, որպես կանոն ունենում են լիքը բնապահպանական, առողջապահական, սոցիալ-տնտեսական խնդիրներ։ Ես ավելի շատ այս դիտանկյունից նայելով եմ դեմ թեղուտի հանքի շահագործման, չդառնա Հայաստանը հունքային կցորդ։ Լավ, իսկ այդ դեպքում ինչ զարգացման ծրագիր եք առաջարկում, չէ՞ որ դուք պետք է այլ ընտրանք ունենաք, որ Հայաստան հունքային կցորդ լինելուց հետ պահելու կոչ եք անում, պետք է որ ինչ-որ այլ ընտրանք առաջարկեք։ Դե գիտեք ոնց, երկրի զարգացման, այսպես տնտեսական քաղաքականության համար պատասխանատու մարմիններ կան, այսինքն իրավասություններ ունեցող մարմիններ կան, եթե ինչպես պարոն Հոբոսյանը այստեղ նշեց, շատ բարերար հողով մի տարածաշրջան սովի ամատնված կամ աշխատատեղերի բացակայություն չկա այդ վայրում, ու դա նաև կառավարության խնդիրն է։ Մենք կարող ենք ինչ-որ ծրագրեր առաջարկել, յուրաքանչյուրս մեր լուման ներդնել այդ իմաստով, բայց ի վերջո աղքատության հաղթահարման խնդիրը առանց վնասելու երկրի ընդհանուր շահերին, դա նաև ոնց որ կառավարության ֆունկցիան է ու ժողովրդի, որը ընտրում է համապատասխան օրենսդիր գործադիր մարմին, այսինքն օրենսդիր մարմիններ, որոնք նշանակում են գործադիր մարմին։ Լավ, մենք այսինքն կազմակերպել ենք քննարկումներ, որի արդյունքում ուզում ենք հենց կոնկրետ թեղուտ շնող այդ շրջանի գյուղերում ներդրողներին հրավիրել, որպեսզի ներդրումներ անեն ոչ հանքարդյունաբերության ոլորտում, ու դա հնարավոր է նաև վերականգնել, ասենք այն ժամանակին, ասենք սովետական միության ժամանակ այդտեղ եղած տնտեսության ինչ-որ ճյուղեր, լինի դա գյուղատնտեսություն, լինի դա պահածայագործություն եւ այլն, բայց վերջում դա գլոբալ հարց է, մեծ հարց է, ու մենակ բնապահպանների ջանքերով հնարավոր չի լուծել։ Մենք ուղղակի մեր լուման ենք ներդնում։ Լավ, պարոն Հոբոսյանը այստեղ ասուլիսի ընթացքում նաև նշեց, որ չնայած հանքի շահագործման, հնարավոր է նաև կազմակերպել ինչ-որ տուրիստական այցեր այդ մշակույթի այդ, այսինքն այդ պեղումների վայրերը, կուզեի մնալ բնապահպանի տեսակետը հնարավոր է հանքի շահագործման դեպքում այդտեղ տուրիստական խմբեր տանել, վտանգներ չկան այդտեղ։ Տեսեք, այդտեղ երկու խնդիր կա, մեկը հենց մեկի պատասխանը պետք է տա հանքարդյունաբերողը, օրինակ ինքը ասում էր, որ ես չեմ կարող ապահովել 15-ից ավել խմբի անվտանգությունը այդ հանքի տարածքում, երբ որ մենք ուզում ենք տեսնել։ Հիմա ինքը կարող է արդյոք ընդունել 15-ից ավել տուրիստական խմբերի, որոնք ուզենան այցելել այդ վայրերը։ Հետո մեկը իր պատասխանելու հարցն է, եւ մյուսը կարևոր հարց էր, որ պարոն Հովոսյանը բարձրացրեց, որ որոշ պատմական հուշարձաններ, որոնք հայտնաբերվել են տարածքում, ըստ թեղուտի հանքի շահագործման նախագծի ոչնչացման ենթակա են։ Այսինքն երկու խնդիր, որ մեկը, որ հնարավոր կլինի արդյոք մտնել այդ տարածքը, դա արդեն թող թե ՓԲ-ն պատասխանի, որտեղ դա իր վերահսկողության տակ գտնվող տարածքը, եւ երկրորդն էլ խնդիրը այն է, որ ոչնչացումա որոշ հուշարձաններ։ Լավ, ամփոփելով թեման, կուզեի անդրադառնալ նաեւ այս վերջին նորությանը, որ թեղուտի հարցը մտել է Ստրասբուրգի դատարան, կուզեի իմանալ ձեր ակնկալիքները, ինչ սպասելիքներ ունեք վերջապես
ինչ լուծում կստանա այս խնդիրը։ Հա, Զարուհի Փոստանջանն է բարձրացրել այդ հարցը։ Դժվար է ասել, թե ինչ լուծում կստանա, ուղղակի հարցը պետք է բարձրաձայնվի, եթե ազգային ժողովի պատգամավորը գտել է այնքան կարևոր այդ հարցը, որ բարձրացնի Ստրասբուրգում, դա իր, ասենք, որոշելիքն է, ես էլ եմ ասում, էկոլոգիական խնդիրները են խնդիրներն են, որոնք մի երկրի սահմաններում լուծվող խնդիրներ չեն, հա, ինչպես մենք իրավունք ունենք հետաքրքրվել Եվրոպայի որոշակի էկոլոգիական խնդիրներով, այնպես էլ իրանք մեր խնդիրներով, ու նաև մենք կարող ենք մեր խնդիրները դնել նրանց առիքն առը։ Մի հարց էլ կուզեի տալ, դուք նշեցիք, որ այս խնդիրը, այսինքն այդ պատմամշակութային շերտերի վերաբերում է նաև մշակույթի նախարարությանը, արդյոք դիմել եք արդեն մշակույթի նախարարությանը կամ պատրաստել եք ինչ-որ… Կդիմենք, դեռ չենք դիմել, պաշտոնական նամակով չենք դիմել, բայց կդիմենք մեր ուզող հարցերի պատասխանները ստանալու համար։ Շատ լավ, շնորհակալություն։